Եթերում զինուժն է բարի երեկո։ Անցնող շաբաթն անցավ մեկ ընդհանուր խորագրի ներքո։ Պատիվ ունեմ։ Երկրի անվտանգության համար կարևորագույն գործընթաց էր բանակի ողնաշարը հանդիսացող սպայակազմի համալրումը երիտասարդներով, որոնք ընտրել են ամենապատվաբեր մասնագիտությունը, զինվորականը և ամենակարևոր առաքելությունը՝ հայրենիք պաշտպանելը։ Բազմաբնույթ միջոցառումներով հագեցած տոնական ու հանդիսավոր շաբաթը սկսվեց նորընծած սպաների համար կազմակերպված դասախոսություններով, հարգանքի տուրքով Եռաբլուրում ճանաչողական մշակութային միջոցառումներով, սպայական կոչումների շնորհումով հայ ժողովրդի համար անգնահատելի նշանակություն ունեցող Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրում ու եզրափակվեց Պաշտպանության նախարարությունում ավարտական համերգով ու շքեղ հրավառությամբ։ Զինուժի այս թողարկումը հատուկ է նվիրված հատուկ մարդկանց, որոնց կարգախոսն է «Պատիվ ունեմ»։ Տոնական շաբաթվա խորհրդանշական հանդիսավոր ու ժամանցային անցուդարձը նախամարոտ։ Ավարտական ու տոնական շքերթ խորհրդանշական վայրում շրջանավարտների շնորհավորել ու վկայականներ է հանձնել Գերագույն գլխավոր հրամանատարը։ Ավարտական բացառիկ միջոցառումների ծրագիր սպաների համար մինչև ծառայության վայրեր մեկնելը, ավանդույթ, որը ձևավորվում է այսօր, զինուժի անդրադարձը։ Պաշտպանության նախարարի շնորհավորական ուղերձը նորավարձ սպաներին և տոնական համերգ ու հրավառություն վարչական համալիրի տարածքում։ Մարդիկ, ովքեր իրենց կյանքն առաքելության են վերածել, ռեպորտաժներ այս տարվա շրջանավարտների և ծառայության տարիների փորձ ունեցող սպաների մասին։ Եվ գրադարան, որը միշտ գրպանում է, տանը թե մարտական դիրքերում, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության և Հայ բարեգործական ընդհանուր միության համատեղ նախաձեռնությունը։ Թողարկումը սկսենք տոնական շաբաթվա կենտրոնական միջոցառումից, որն օգոստոսի 25-ին էր, մի վայրում, որը բացառիկ նշանակություն ունի հայ ժողովրդի համար։ Գրեթե մեկ դար առաջ հենց այդ վայրում տեղի ունեցած հերոսական ճակատամարտում հայկական բանակն ամրագրեց արևի տակ սեփական տեղն ունենալու հայ ժողովրդի իրավունքն ու հայոց պետականության գոյության գրավականը դարձավ։ Հայաստանյան և արտերկրի ռազմաուսումնական հաստատությունների սպաները Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրում երկրի բարձրագույն ղեկավարությունից սպայական վկայականներ ստացան ու պատվի և փառքի խորհրդանիշ հանդիսացող սպայական դաշույնը։ Հայրենասիրություն, հպարտություն և հայրենիքի սահմաններն ամուր պահելու պատրաստակամություն։ Այս հատկանիշներով համակված ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտները պատմական վայրում Սարդարապատի հուշահամալիրում եզրափակում են ուսումնական փուլը և անցնում արդեն սպայական ծառայության։ Շնորհավորում եմ ձեզ ռազմական ուսումնական հաստատությունների 2017 թվականի շրջանավարտների հանդիսավոր առողջության կապակցությամբ։ Ուրա! Ուրա! Հայտնի իրողություն է երկրին ուժեղ ու հզորը իր բանակով, իսկ այն առավել մարտունակ է սպայական կազմով, որը յուրաքանչյուր բանակի ողնաշարն է և նրա մասնագիտական պատրաստությամբ մարդկային ու բարոյական նկարագրով է պայմանավորված զորատեսակների մարտունակությունը։ Հանրապետության նախագահը նորընտրել լեյտենանտներին հորդորում է լինել հենց այդպիսի հրամանատարներ, որոնց խոսքին հետևելու են հայկական զինուժի քաջարի զինվորները։ Կասկած չունեմ, որ դուք առաջին հերթին լինելու եք խստապահանջ ինքներդ ձեր նկատմամբ։ Եվ հենց դրա շնորհիվ ձեզ իրավունք եք վերապահելու լինել պահանջկոտ նաև ձեր ենթականների նկատմամբ։ Դուք նրանց առաջնորդելու եք ձեր օրինակով, ձեր բարոյական կերպարով։ Դուք նրանց համար դառնալու եք ընտանիք, ավակ եղբայր, խորհրդատու։ Վստահ եմ, որ հենց այդպիսի ավակ եղբայրներ և փորձառու խորհրդատուներ դուք պետք է գտնեք ձեր վերադասների մեջ։ Նրանք արդեն անցել են այդ նույն ճանապարհով։ Նրանք պետք է օգնեն ձեզ խուսափելու իրենց կատարած սխալներից, պետք է ապավեն և հենարան դառնան ձեզ։ Զինված ուժերի Գերագույն գլխավոր հրամանատարն ընդգծում է, հայոց բանակը ժողովրդական բանակ է, մի մեծ ընտանիք, որի հիմքում ընկած է մեկը բոլորի և բոլորը մեկի համար կարգախոսը։ Հենց այդ համաժողովրդական ջանքն է, որ պաշտպանել ու այսօր էլ շարունակում է երաշխավորել Արցախ աշխարհի անվտանգությունը։ Զինվորական ծառայությունը կոփում է Հայաստանի քաղաքացու մի նոր տեսակ։ Դա իր հողի վրա ամուր կանգնած, իր ուժերի մեջ վստահ, իր զինակիցներին սատարող, իր թիկունքի ամրությանը չկասկածող տեսակն է։ Այդ տեսակը դաստիրակում են ընտանիքում ձեր ծնողները, և հենց այդ նույն դաստիրակությունը դուք տալու եք ձեր զավակներին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպայակույտը հայ մտավորականության, մեր ժողովրդի սերուցքի մի նոր տեսակ է։ Այդ տեսակի առաջացումը հնարավոր էր Հայաստանի անկախ պետության շնորհիվ,
եւ մեր պետությունն ամեն ինչ անելու է իր փառապան զինվորական զավակների խնդիրները լուծելու համար։ Երկրի ղեկավարությունն հանձնում է սպայական վկայականները։ Շրջանավարտների ձայների մեջ հուզմունքի երանգներ են ոգևորության ու հպարտության զգացումներ։ Չէ՞ որ նրանք ընտրել են հայրենիքի պաշտպանի պատվաբեր ու դժվարին ճանապարհը, եւ այս պահը դառնալու է նրանց կյանքի ամենահիշարժան դրվագներից մեկը։ Միանշանակ կողմնակից են խաղաղության, իսկ խաղաղությունը, ինչպես ասում է մեծ զորավար Անդրանիկը, եթե ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմ։ Այս ամենին ոչ պակաս հպարտությամբ հետևում են երիտասարդ սպաների ծնողները։ Նրանք են իրենց զավակներին ուղղորդել ու քաջալերել ռազմական արվեստը սերտելու գործում, ու այսօր էլ պատրաստվում են իրենց ժառանգներին տեսնել հայրենիքի պաշտպանի կարգավիճակում։ Ամենակարևորը հայրենիքին խաղաղություն և սպաներին բարիծառայություն։ Հավասարությունը դեպի աջ։ Քայլով մարշ։ Խուր շարքերով ու հանդիսավոր երթով անցնում են շրջանավարտները, պատրաստ արժանապատվության բարձր գիտակցմամբ կատարելու իրենց պարտականությունները, անձնական օրինակով մշտապես ուղենշելով հայ սպայի օրինակելի վարքագիծն ու կերպարը։ Այն սպայի, ով զինվորականի պատվո ճանապարհն է ընտրել և ում առաքելությունը հայրենիքին անմնացոր ծառայելն ու նրա պաշտպանության պատի մի քարը լինելն է։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։Տղաներից յուրաքանչյուրին պետք է խնդրեմ, որ նախ առաջինը իրենք ամենակարևորը իրենց լավն են, իրենց զինվորի նկատմամբ շատ հոգատար եւ շատ ուշադրելին են։ Իրենց կրկին անգամ բարին կմաղթեմ ուժ ու կորով։ Մինչ շաբաթվա ընթացքում մեր շրջանավարտերը մասնակցում էին տոնական ու հանդիսավոր միջոցառումներին, նրանց ավակընկերները շարունակում էին ծառայությունը զորամասերում եւ առաջնագծում։ Եվ դա օրինաչափ է, երբ սահմանն ամուր է, ոչինչ չի խանգարում նորընտրասպաներին հանդիսավոր պայմաններում ու տոնական տրամադրությամբ ծառայության ճանապարհելուն։ Սահմանն անառիկ է նաեւ դասակի հրամանատար ավակ լեյտենանտ Արման Արաբաջյանի շնորհիվ, ուղիղ 5 տարի առաջ նա նույնպես շրջանավարտ էր։ Հինգ տարի մարտական հերթապահություն իրականացնող զորամասում եւ նույնքան ժամանակ էլ մարտական հենակետերում։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանն ավարտելուց հետո այսպես է անցնում արդեն ավագ լեյտենանտ դասակի հրամանատար Արման Արաբաջյանի զինվորական ծառայությունը։ Ինստիտուտը ինձ շատ բան տվեց, օրինակ, այն որ ջահել տղեն միայնակ կարողանա ձևավորվի, ինքնուրույն ապրի, ինքնուրույն որոշումներ կայացնի եւ կոֆի 1991 թվականին ծնված ընտանիքի միակ զավակ վանաձորցի Արմանը միջնակարգ կրթությունը ստացավ Երևանում։ Մանկուց էր կոփվել, հրապուրված էր լողով, անգամ դպրոցում դարձել էր արևելյան մարտարվեստի չեմպիոն։ Մասնագիտության ընտրության հարցում կողմնորոշիչ հանդիսացան ինչպես համազգեստի հանդեպ մանկության տարիներից ձևավորված սերն ու հարգանքը, այնպես էլ զինվորական հարազատները, ազատամարտիկ հայրը։ 2008 թվականին Արմանն ընդունվեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի համազորային ֆակուլտետ, ավարտեց 2012-ին ու հպարտությամբ է հիշում այն պահը, երբ առաջին անգամ հնարավորություն ստացավ գրել սպայական ուսադիրներ։ Առաջին անգամ, երբ ուսադիրները ստացա, իմ մեջ հպարտություն զգացի, հայրենիքի համար զգացի, որ մի բան կարողանամ անել, էլի։ Ավակ լեյտենանտ Արաբաջյանը վստահ է, որ մարտական հերթապահությունը նորաթուխ սպայի համար լավագույն վայրն է ռազմաուսումնական հաստատությունում ստացած գիտելիքները ի ցույց տնելու, կայացման ու որպես հայրենիքի պաշտպան ինքնադրսևորման համար։ Երիտասարդ հրամանատարը շրջանավարտներին խորհուրդ է տալիս վարվել իր օրինակով, առանց երկմտելու հնարավորության դեպքում ընտրել մարտական հերթապահություն իրականացնող զորամաս։ Ես հենց սկզբից ուզում էի, որ սահմաններից հատվածներում ծառայեմ, փոքր ժամանակվանցով միշտ ցկտել եմ իմ եղբայրները, իմ հոպարիս տղեկը, որ ծառայել են, միշտ գնացել եկել են ու սաղ դեղերն է գովում են սահմանային այդ պոստերը, բանը, դրա համար էլ ուզեցա պոստեր ծառայեմ։ Վիճակային հանրության ընթացքում ընտրեցի եւ հայտնվեցի սահմանային ծառայություն իրականացնող զորամասում։ Ծննդավայրից եւ ընտանիքից հեռու արդեն 5 տարի, սա դեռ սկիզբ կարելի է համարել։
Թրծված սպա, բարձրագույն սպայական ուսադիրներ եւ հրամանատարական տարբեր պաշտոններ զբաղեցնելու համար սրանք առաջին քայլերն են ընդամենը։ Արմանն անկեղծանում է, որ երբեմն ցանկություն է ունենում մասնակցել քաղաքացիական տարատեսակ միջոցառումների, բայց Վերջի, եթե ես չծառայեմ կամ բոլորն են մտածեն, ասենք պիտի ամեն ինչի ներկա գտնվեն, ով պիտի բա մեր դիրքերը, մեր սահմանները պահի։ Դրա համար ասենք դա ինձի սփոփում է ու կերքին շարունակում եմ իմ ծառայությունը։ Մեր հերոսի հետ զրուցում էինք գետնատնակի մոտ, երբ լսվեցին կրակոցներ։ Հակառակորդը հերթական անգամ խախտեց հրադադարը, նշանակետ ընտրելով մեր հարևան մարտական հենակետը։ Անձնակազմի շրջանում ոչ մի խուճապ, այստեղ յուրաքանչյուրը գիտի, թե ինչպես պետք է վարվի ցանկացած իրավիճակում։ Դասակի հրամանատարն էլ վստահում է իր ենթականներին։ Նախ առաջինը չպիտի խառնվեն իրար, երկրորդը իմանան մարտական հաշվարկը եւ կարողանան դրանով ճշգրիտ կատարեն իրենց գործողությունները։ Իրանք ամեն ինչը գիտեն եւ առանց խառնվելու, առանց շփոթվելու սաղ կատարում են։ Կարևորը չեմ վախենում։ Իսկ այն հարցից, թե արդյոք մեր զինվորների բարոյահոգեբանական վիճակը կայուն է, արդյոք մեր դիրքերն ամուր ձեռքերում են, երիտասարդ հրամանատարը պատասխանեց. Չենք վախենում մենք, բայց զգուշությունը պարտադիր է։ Մեկը երբել, որ մի հակառակորդ փորձի մեր հանդեպ ինչ-որ ոտնձգություն անի, 100% չի կարանալու։ Մենք ստենք մեր զինվորների հետ, հաստատ կպաշտպանենք մեր գյուղը, մեր քաղաքը, մեր երկիրը։ Զավեն Մաթևոսյան, Անդրանիկ Արթենյան, Զինուժ։ Շատ եմ ուրախանում, որ տարեց տարի ավելանում են մեր գրագետ սպաները, մեր հայազգի պաշտպանության զինվորները։ Նրանց ցանկանում եմ քաջ առողջություն, ամենակարևորը չլինի պատերազմ, ապրենք խաղաղ երկրում։ Տոնական շքերթին նախորդած միջոցառումների ծրագիրը բավական հագեցած էր. դասախոսություններ, այցելություններ, թանգարաններ, համերգներ, բալետ, հրավառություն, ժամանց եւ ոչ միայն։ Իմ գործընկեր Հովանես Պարաշյանն է իմի բերել շաբաթվա տոնական անցուդարձն ու ամփոփել սպաներին նվիրված միջոցառումների շարքը։ Նախքան մշտական տեղակայման վայրեր մեկնելն ու բանակային առօրյային անցնելը նորընծած սպաները նախ լսում են զինվորական ու մարտական ճանապարհ անցած փորձառու սպաների դասախոսությունները։ Մեր մասնագիտությունը պատերազմ վարելն է, պատերազմին պատրաստելն է, ուժեղ բանակ ունենալն է եւ դրանով իսկ կանխելը պատերազմի վերսկսում։ Գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը ներկայացնում է իր կենսափորձը, վստահեցնելով, որ լավ զինվորական դառնալու եւ հաղթական ուղի կերտելու բանաձևը մեկն է։ Արցախյան գոյապայքարի ժամանակ ցանկացած արցախցի եւ այն կամավորականները, որոնք մասնակցել են արցախյան գոյապայքարին, ցանկանում են Արցախը տեսնել ազատ, անկախ կամ վերամիավորված Հայաստանի հետ։ Սա է բանաձևը հաղթանակի։ Ցանկություն, մնացածը բոլորը գործիքներ են։ Սպայական ծառայության առանձնահատկություններից մինչև պաշտպանական բնագավառում իրականացվող բարեփոխումներ ու զինծառայողներին տրամադրվող սոցիալական երաշխիքներ։ Դասախոսություններն ամենատարբեր թեմաներով են։ Դրանց նպատակն է օգնել երիտասարդ զինվորականներին ճիշտ եւ դյուրին կազմակերպելու իրենց կյանքը, կենցաղը եւ իհարկե բանակային ծառայությունը։ Շատ հաճելի է, որ այսպիսի միջոցառումներ հենց մեր համար են կազմակերպվում։ Տրամադրությունը մարտական է, պատրաստ ենք մեր գիտելիքները ներդնել հայոց բանակի զարգացմանը։ Նրանցից յուրաքանչյուրն արդեն գիտի, թե որտեղ է ծառայելու։ Մի մասն ընտրել է, մյուս մասն ինքնակամ դիմել է առաջնագծի զորամաս տեղափոխվելու համար։ Ծնողներս, պապիկս նույնպես եղել են զինվորական, եւ ես նույնպես ընտրել եմ այս ուղին եւ վստահ եմ, որ մեզ մոտ ամեն ինչ լավ կստացվի։ Մեծ պատիվ է դառնալ հայրենիքի նվիրյալ եւ ամբողջ կյանքդ նվիրել հայրենիքին ծառայելով Հայաստանի Հանրապետությանը։ Նախկին կուրսանտներն այժմ լեյտենանտի ուսադիրներով են եւ պատրաստվում են ծառայությունը շարունակելու զորամասերում։ Մինչ այդ, սակայն, յուրաքանչյուր նորընծած սպայի պարտականությունն է այցելել Եռաբլուր, ծաղիկներ խոնարել եւ հարգանքի տուրք մատուցել հայրենիքի պաշտպանության համար զոհված հերոսների հիշատակին։ Նշանակալից է, որ դու գաս ու քո հարգանքի տուրքը մատուցես առաջին 92 թվականին զոհվածներին Արցախյան շարժման ընթացքում, հետո քարորիայի, որովհետև իրենց շնորհիվ այսօր մենք խաղաղ կանգնած ենք այստեղ։ Հարգանքի տուրք մատուցելու համար զինվորական պանթեոն են ժամանել նաև նախարար Վիգեն Սարգսյան ու պաշտպանական գերատեսչության այլ բարձրաստիճան ներկայացուցիչներ։ Ազատության գազովի
նման ձևով մեր սպաներին իրենց բայական ծառայության ուղարկելով եւ բարի ծառայություն նրանց մաղթելով այս օրերը ուղղակի դարձնում ենք հիշարժան, հիշարժան եւ մեր սպաների եւ մեր հանրության համար։ Երաբլուրից հետո սպաները շտապում են դեպի ծիծեռնակաբերդի հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության սրբադասված նահատակների հիշատակին։ Բնականաբար այս միջոցառումների շարքը նախ եւ առաջ ունեն խորուրդ սպայի պատվի, սպայի դերի նշանակության եւ դրանց արժեվորման հետ կապված խնդիրները պետության առանցքային խնդիրների, մեր արժեքային համակարգի, մեր պատմական հիշողության եւ նաեւ դաստիարակչական այն մեծ էլեմենտը, որը մենք ունենք սպայի ուսերին դրված։ Սպաները շրջում են ցեղասպանության թանգարանում, այստեղ էլ նրանց համար կազմակերպել են պատմական էքսկուրսիա։ Պետք է այստեղ ամեն մի մարդ, ամեն մարդասեր մարդ, ով արժանի հարգանքի, ով ճիշտ է հասկանում մարդկությունը, ով ճիշտ է հասկանում արդար դատի արժեքը։ Պաշտպանության նախարարությունը չեր մոռացել նաև լեյտենանտների ժամանցի մասին։ Օգոստոսի 23-ի երեկոյան նրանց նվիրված համերգային ծրագիր էր կազմակերպվել քաղաքի սրտում՝ Կասկադի Գաֆեսչյան քանդակների պուրակում։ Միջոցառումներն անցնումա շատ լավ, բոլորս բարձր տրամադրություններով տպավորված մեկնում ենք մեր ծառայության վայրերը։ Ահա եւ նրանք ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտները, համակված հպարտության զգացումով ու այն գիտակցմամբ, որ ամենայն պատասխանատվությամբ են կրել սպայական ուսադիրները, միշտ բարձր պահելով հայ զորականի պատիվն ու բարի համբավը։ Սպաների ժամանցային երեկոն անցավ ռեինկարնացիա երաժշտական խմբի կատարումների ներքո, պաշտպանության նախարարի ինտերակտությամբ մտերմիկ ու անկեղծ մթնոլորտում։ Ես կարծում եմ, որ սա լավ ավանդույթի սկիզբ է եւ մենք պետք է սովորենք սպաներին զորք ճանապարհել հենց այս ձևով, մեծ տոնով։ Ավարտական միջոցառումների երրորդ օրն էլ ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտները հյուրընկալվեցին Մայրաթոր Սուրբ Էջ միացնում, ստանալու ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունն ու պատգամը։ Խաղաղ ու անվտանգ ծառայություն մաղթելով նորընտրած սպաներին, վեհապար հայրապետը հորդորեց անկոտրում հաստատակամությամբ ու վճռականությամբ լցվել ծառայությանն ու պաշտպանել հայրենիքի սահմանները։ Հայրենիք, որ Սուրբ է ու նվիրական իր հազարամյակների անցյալով, հաղթական ներկայով ու առավել պայծառ ապագայով։ Շուտով ամենքդ պիտի կոչվեք մարտական ծառայության։ Մեծ պատասխանատվություն ստանալով մեր երկրի ու ժողովրդի առջև, ձեր ամեն մի որոշումից ու ձեր գործերից է կախված լինելու հայրենիքի ապահովությունը։ Մաղթում ենք ձեզ խաղաղ, անվտանգ ծառայություն, հանուն մեր երկրի զորացման ու համատաղոր մեր ժողովրդի բարգավաճման։ Հիշարժան օրը նաև հավերժացնել է պետք, լուսանկարվելու վայրն էլ խորհրդանշական է, Էջ միացնի Մատենադարանի Հովանու ներքո։ Ավարտական միջոցառումների երրորդ օրվա վերջին ակորդն էլ օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում էր։ Այստեղ հատուկ ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտների համար կազմակերպվել էր հայկական ազգային առաջին Գայանե բալետի ցուցադրությունը։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Անդրանիկ Արթենյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Մեր սպաներին մաղթում եմ առողջություն, մաղթում եմ զգոնություն, որպիսի լինեն խելացի, կարողանան պաշտպանեն մեզ եւ լինեն այնքան երանդուն, այնքան հայրենասեր, որ մենք վստահ լինենք, որ այստեղ կանգնած ենք հանգիստ ու միշտ շփտանք։
Շաբաթը սկսվեց ու ավարտվեց ռազմաուսումնական հաստատությունների այս տարվա շրջանավարտներին նվիրված տոնական ու հանդիսավոր միջոցառումներով, սպաներին ուղված ջերմ բարեմաղթանքներով։ Տոնական միջոցառումների վերջին ակորդը հնչեց Պաշտպանության նախարարության վարչական համալիրի տարածքում Գեղեցիկ համերգով, Պաշտպանության նախարարի բարեմաղթանքով ու շքեղ հրավառությամբ։ Կոչմանեմ, ես կմարամ հավատարիմ Ես հայ սիմվոր եմ մեր սահմանին կանգնած Գիշերս կողուլ ու սապած Կրակի միջով անցել ու ոգով ամրացել Ազգով ենք հայ բանակացել Եվ ժամկետային, եվ պայմանագրային ծառայությունը, եվ սպայական ծառայությունը դիտարկում են ոչ թե որպես ուղակի ատրիբուտ պետականության, այլ որպես մեր անմիջական անվտանգության պաշտպանման կարևորագույն բաղադրիչ։ Ես իրոք տեսնում եմ նաև զորամասերում ժամկետային զինծառայողների հետ շփվելիս, որ նրանց վերաբերմունքը իրենց կատարած գործի հանդեպ որակապես այլ է։ Իրենք շատ հստակ պատկերացնում են, որ իրենք կանգնած են առաջնագծում իրենց ընտանիքների, իրենց հարազատների, իրենց սիրելիների պաշտպանության համար։ Սպաների մեջ դա էլ ավելի ուժեղ է եւ դրա վկայությունն է այն փաստը, որ նրանց մեծ մասը հրաժարվեց վիճակահանությունից, այս առաջի տարին է նման, և ուղղակի կամավոր առաջի ծառայության վայր ընտրեց առաջնակիցը։ Դա ցույց է տալիս իրենց հասունություն, դա ցույց է տալիս, որ ապրիլին իրենց այնտեղ լինելը ներազդել է իրենց աշխարհընկալման և իրենց դերակատարման գնահատման վրա։ Ուրախ եմ, որ գտնվում եմ այստեղ եւ մեր բոլոր սպաներին մաղթում եմ հաջողություն իրենց կյանքում։ Մեր հայրենիքը սպասում է այսպիսի տղաների, որպիսի մենք ազատ ապրենք մեր երկրում։ Փառք ձեր ծնողներին, որ դուք այսօր այսպիսին եք։ Փառք մեր մայրերին, որ ձեր նման զավակներ են ծնել մեր երկրի, մեր հայրենի երկրի համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես ուրախ եմ, որ այս բարձր տրամադրությամբ, այս մեծ ոգևորությամբ, ձեր ընտրած մասնագիտությամբ ստանալով առաջին սպայական կոչումները դուք ուղևորվում եք դեպի մեր զինված ուժեր, դեպի փառապանց բանակ, որը մի ամբողջ երկրի, մի ամբողջ ժողովրդի հենարանն է ու պահապանը։ Այսօր ես ձեզ այն շատ լսեցի շնորհակալություն խոսքը։ Իրականում ես ուզում եմ դուք իմանաք, որ խորապես վստահ եմ, որ ոչ թե դուք պետք է մեզ շնորհակալ լինեք, այլ մենք բոլորս, մեր ողջ ազգը անկեղծ շնորհակալ է ձեզ, ձեր հայրենասիրության, ձեր նվիրվածության, ձեր հետևողականության, ձեր նվիրումի համար։ Մենք շնորհակալ ենք ձեր ընտանիքներին, որոնք ձեր հետ միասին, թե ձեր կուրսանտության տարիներին և թե առաջիկա ծառայության տարիներին կիսելու են այն բեռը, որը սպան բացի ուսադիրներից կրում է իր ուսերի վրա։ Ես ձեզ
մաղթում եմ նամուսով ու թասիբով ծառայություն։ Խաղաղ ու անվտանգ ծառայություն ձեզ միշտ կմաղթեն, և դա իրոք կարևոր է, որ այդպես լինի, բայց սպայի համար առաջի հերթին կարևոր է, որ հաղթանակն ու պարտությունը անբաժան լինեն իրենից։ Ես ձեզ մաղթում եմ այդպիսի ծառայություն, որը ամեն օր ձեզ կոգևորի նոր հաղթանակների և նոր սխրանքների։ Ես ուզում եմ մի կարևոր բան ձեզ ասել և շատ անկեղծ։ Սպա դառնալու ամենակարևոր երևի գիտակցությունը այն է, որ դուք պետք է հստակ պատկերացնեք, որ այսօրվանից մեր պետությունը նաև դուք եք, և միգուցե առաջի հերթին հենց դուք եք։ Ձեր ամեն քայլը, ձեր ամեն խոսքը, ձեր ամեն վարքագիծը անմիջապես արտացոլվում է ողջ պետության ու պետականության ընկալման վրա։ Ես ձեզ խնդրում եմ երբեք չհուսահատվել և դժվարություններից չերկնչել, որովհետև հակառակորդի դավադրանքից չվախեցողը կենցաղային դժվարությունից երբեք պետք է չվախենա։ Ձեր ընտրած ծառայությունը հեշտ չէ, ձեր ընտրած ճանապարհը լի է վտանգներով և բարդություններով, բայց ես վստահ եմ, որ պատվով անցնելով այդ ճանապարհը, հետադարձ հայացք նետելով, հիշելով նաև այս օրը, դուք միշտ հպարտ եք լինելու ձեր կատարած ընտրության համար։ Եվ թեև այսօր մենք ձեր հետ կանգնած ենք մեր հայրենիքի պաշտպանության առաջին շարքում, դուք պետք է միշտ հիշեք, որ դա ընդամենը առաջինն է բազմաթիվ շարքերից, որը կոչվում է ազգ և պետություն։ Այսօր Գերագույն գլխավոր հրամանատարը, շնորհավորելով ձեզ սարդարապատում, խոսեց ազգ գաղափարի առանցքային կարևորության մասին։ Դուք միշտ պետք է վստահ լինեք, որ ձեր ամեն արած քայլի հետևից գալու են հարյուրավորները, որովհետև մենք իրականում ազգ բանակ ենք, և դա մեր ամենամեծ հպարտությունն ու ուժն է։ Բարի ծառայություն բոլորիդ։ Ցանկանում եմ սպայական կազմին միշտ լինել պատրաստ, միշտ բարձրացնել իրենց գիտելիքների մակարդակը, որպեսզի դա ծառայի մեր բանակին։ Ավարտական համերգի ընթացքում նախարարի կողմից պարգևատրված սպաներից մեկը փոխգնդապետ Վիգեն Մկրտչյանն է։ Ռուսաստանի Դաշնության ռազմական հրետանային ակադեմիան ոսկե մեդալով ավարտած սպան վարչական համալիրում կայացած տոնակատարության ժամանակ բարձրանալով բեմահարթակ ասաց. փոխգնդապետ Վիգեն Մկրտչյանը ներկայացել է պարգևատրման համար։ Արտահայտություն, որը հայոց բանակի սպան անում է ոչ առաջին և ոչ էլ վերջին անգամ։ Ընդամենը օրեր անց հայոց բանակի զորամասերից մեկում ղեկավար պաշտոն ստանձնող զինվորականին այցելել է իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանը։ Անբասիր ծառայության համար առաջին աստիճանի Գարեգին Նժդեհ և վերջապես ամենաբարձր մարտական ծառայության համար մեդալները։ Փոխգնդապետ Մկրտչյանն իր համազգեստը զարդարող մեդալներն է ցույց տալիս։ Յուրաքանչյուրն իր ծառայողական ուղու որևէ փուլի անփոխարինելի գնահատականն է։ Բայց մարտական ծառայության համար մեդալը երկրի Գերագույն գլխավոր հրամանատարից է ստացել։ Անկեղծանում է, երբևէ ավելի հուզումնալից պահ չի ապրել։ Եվ բազմաթիվ պարգևների կողքին ինչ խոս կարևոր տեղ է զբաղեցնում Ռուսաստանի Դաշնության ռազմական հրետանային ակադեմիան բարձր առաջադիմությամբ ավարտելու կապակցությամբ ստացած ոսկե մեդալը։ Կրթություն, որը սպային թույլ կտա զբաղեցնել բարձր հրամանատարական պաշտոններ, իսկ օրեր հետո արդեն նա կզբաղեցնի զորամասի հրամանատարի տեղակալի պաշտոնը։ Զինվորական մասնագիտություն ընտրեցի, որովհետև Արցախում գոյամ արդեն օրեր ավարտվել եւ այդ մանուկ հասակում այդ ամեն ինչը տեսնելով, նա մանավանդ լինելով սահմանային գոտու երիտասարդ բնակիչ, մեջը ցանկություն առաջացավ ծառայել հայրենիքին և այդ գործում իմ տերը, նշանակությունը
համեր դնեմ մեր հայրենիքի պաշտպանության գործում։ Կուրսանտական 4 տարիներ եւ հրաժեշտ ռազմական համալսարանին գերազանցության դիպլոմով։ Դասակի հրամանատարի պաշտոնում երիտասարդ հրետանավորի ծառայողական վարկագիծն ու բարձր գիտելիքներն արժանացան վերադաս հրամանատարության համարժեք ուշադրությանը եւ առաջ խաղացումը չուշացավ։ Ուսումնական զորամասում ծառայողական տարիների լավագույն գնահատականն էլ երկրի նախագահի պարգևը եղավ։ Որոշեց չսահմանափակվել ձեռքբերումներով, իսկ մասնագիտական առաջընթացի համար անհրաժեշտ է մշտապես կատարելագործել գիտելիքները։ Կրթության բնագավառում չսահմանափակվեցի 2015 թվականին, դիմեցի ակադեմիա ընդունելության, մասնակցեցի ակադեմիա ընդունելության քննություններին, նույնպես հավաքեցի մաքսիմալ հնարավոր բալերը, ցուցակում առաջինն է եւ առանց խնդրի ընդունվեցի Միխայելովի անվան բազմական հրետանային ակադեմիա։ Նոր գիտելիքներով ու մեծ ներուժով փոխգնդապետ Մկրտչյանը վերջերս է վերադարձել Ռուսաստանի Դաշնությունից, իսկ օրեր անց զինված ուժերի զորամասերից մեկում կանցնի իր ծառայողական պարտականությունների կատարմանը։ Նաեր Համբարձումյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Սիրելի նորընտասպաներ, սրտան շնորհավորում եմ ձեզ առաջին սպայական կոչումը ստանալու կապակցությամբ։ Մաղթում եմ ձեզ քաջ առողջություն եւ խաղաղ ծառայություն։ Հակաօդային պաշտպաններ, հրետանավորներ, տանկիստներ, օդաչուներ եւ այլն։ Մասնագիտություններ, որոնք մեր շրջանավարտները ձեռք են բերել ուսման ընթացքում եւ արդեն այս օրերին անհրաժեշտ գիտելիքների պաշարով մեկնում են զորամասեր։ Տարիներ անց արդեն հմուտ սպաներն իրենց փորձառությունը կփոխանցեն նոր սերնդին։ Ավակների փորձով ու նորեկտերին սովորեցնելով, այսպես է անցնում ռազմաօդային ուժերի ուսումնական էսկադրիլիայի հրամանատարի տեղակալ օդաչու հրահանգիչ մայոր Գևորգ Սիմոնյանի ծառայողական առօրյան։ Չնայած երիտասարդ տարիքին նա կրթում ու ինքնուրույն թռիչքների է նախապատրաստում Հաճույքի մասնագիտությունն ընտրած զինվորականներին։ Երկնքին նայելուց հետո ունենում ես մեկ ցանկություն ու երազանք՝ թռնելու կարողություն։ Երազանք, որ գալիս է մանկուց, տարիների հետ այն հասունանում է, իսկ երբ հասկանում ու գիտակցում ես, որ դու կարող ես հասնել այդ ամենին, ձգտումը վերասում է նպատակի եւ մի օր այն իրականություն է դառնում։ Թռիչքները դա թողում ազատություն, հպարտություն, ուրախություն, պատասխանատվություն, այդ բոլոր զգացողությունները միանգամից խառնվում են իրար եւ դա մի աննկարագրելի զգացողություն է։ Չեմ կարծում, որ ինչ-որ մի օդաչուի մեկ անգամ որ օդ բարձրացավ, չի ցանկանա այլ շարունակվի։ Օգոստոսի 23-ին ուսումնական էսկադրիլիայի հրամանատարի տեղակալ շտաբի պետ օդաչու հրահանգիչ մայոր Գևորգ Սիմոնյանը դարձավ 31 տարեկան։ Որը սկսվեց զորամասում, շնորհավորանքներից ու բարեմաղթանքներից անմիջապես հետո սկսվեց աշխատանքային գործընթացը, պատրաստում մարզումների, նախաթռիչքային քննարկումներ ու վարժանքներ, հետագա աշխատանքի պլանավորում։ Միայն մեկ բացառում կա Գևորգի համար. ծննդյան օրը նա թռիչքներ չի իրականացնելու, սա կարգ է բոլոր օդաչուների համար։ Երբ որ ես ընտրեցի մասնագիտությունը, ընտանիքս ինձ բացասական վերաբերվեց, որովհետև օդաչուն դա վտանգավոր մասնագիտություն, նամանավանդ հայրս, որը լինելով իր երիտասարդ ժամանակներում եղել է հոպի մասնագետ, դու ինձ հակայես դուրս եկել, այսպես ասած, բայց ես ինձ որոշումը ոչ չփոխեցի, մերվեցին արդեն։ Իսկ հիմա հակառակ երևույթն է, արդեն պարծանք, հպարտություն եւ միաժամանակ ուրախություն։ Գևորգի երազանքը սպա դառնալն է եղել ու համազգեստ կրելը։ Հետևելով սրան, նա 2002 թվականին ընդունվում է Մոնտե Մելքոնյանի անվան ռազմական վարժարան ու մի դրվագ կանխորոշում է նրա ապագան։ Սովորելու ժամանակ գիրք կարդացի Արտեմ Միկոյանի մասին, այդտեղից առաջացավ ավիացիան, սերը դեպի ավիացիան, որտեղ ավիացիան իմ կարծիքով ուրիշ կոլեկտիվա, ուրիշ մասնագիտությունա, պատասխանատվություն, միաժամանակ հաճույք, ազատություն։ 2004 թվականից 4 տարի Գևորգը հստակ իր որոշումներում ուսումնառությունը շարունակում է Արմենակ Խամբերյանցի անվան ռազմաավիացիոն ինստիտուտում, ավարտելուց հետո նշանակվում օդաչու ավիացիոն զորամասերից մեկում, որ մինչ օրս ծառայում է։ Ասում են օդաչուն, երբ նաև հրահանգիչ է, նա գործունեության գագաթնակետն է համարվում,
Մայոր Սիմոնյանը չնայած իր երիտասարդ տարիքին, թե թեորապես, թե գործնականորեն իր գիտելիքները փոխանցում է կուրսանտներին, պատրաստելով նրանց որպես օտաչուներ։ Օտաչու ռանգչի հետ ավելի ինքնավստահ ես զգում, ավելի հանգիստ ես զգում, կոթորիչքը ավելի կատարելագործված է ու չստացվելու դեպքում էլ գիտես, որ կողքդ լավագույն մասնագետներից մեկն է նստած։ Հրանգիչ օտաչուն ոչ միայն պատասխան է տալիս իր համար, այլ իր սովորացնելու համար, նաև այն օտաչուների համար, որը որ ինքն է սովորացնում թռնել, ինչ որ մարտական գործողություններ կատարել, ու առավել եւս որ արդեն սովորացնում ես կուրսանտին, ոնց որ քո քեզանից ինչ որ մասնիկ փոխանցես երիտասարդ օտաչուին։ Ժամանակակից մարտերի ու մարտական գործողությունների մոտ 70%-ն այսօր իրականացվում է ռազմաութային ուժերի կողմից։ Ուստի եւ գրագիտությունն ու պատրաստվածությունը բարձր կամային հատկանիշները շատ կարեւորում է կուրսանտների մեջ սպան։ Կուրսանտներին խորհուրդ կտամ լավ սովորել, շատ-շատ սովորել, որովհետեւ եթե օտաչու ես ուզում դառնալ, պետք է անպայման եւ լավ սովորես եւ լավ պատրաստվես, որովհետեւ օդում միայն դու ես, օգնող քեզ ընդհանրապես չկա, իր ամեն մի գործողությունը պատասխան պետք է տա նա ինքը հենց օտաչուն։ Մայոր Գևորգ Սիմոնյանը ամբասիր ծառայության համար բազմիցս գնահատվել է ստանալով շնորհակալագրեր ու պատվոգրեր, ինչպես նաեւ պարգևատրվել գերատեսչական մեդալներով։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Առողջություն, իրենց գործի հմտություն, տիրապետեն լավ մեր զինվորների կողքին լինեն այն ամենաթեժ պահերին, որովհետև իրենք մասնագետ են, կարծում եմ, իրենք էլ իրենց հերթին սովորում են իրենց մեծերից, ամեն դեպքում մենք հույսներս կապում ենք։ Եվ վերջում սպայական հաջողությունների հաստելու համար ամենակարևոր գործոնի՝ գիտելիքի մասին։ Հանրահայտ ճշմարտություն է, գիտելիքներով զինված մարդն անպարտելի է։ Ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտները ծառայության ընթացքում ընթերցանությամբ զբաղվելու առավել հարմարավետ հնարավորություն կունենան։ Մի ամբողջ մեծ գրադարան պահելու փոխարեն ձեռքի տակ ունենան ընդամենը փոքրիկ սարք, ներբեռնված զինվորական մասնագիտական ու գեղարվեստական գրականությամբ։ Էլեկտրոնային գրքերը պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ եւ հայ բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ շրջանավարտերին են հանձնվել տոնական շապատվա շրջանակում։ Ռազմակրթական բուհերի շրջանավարտներին տոնական այս օրերին եւս միանակնկալ էր սպասվում։ Նախարար Վիգեն Սարգսյանի նախաձեռնությամբ եւ Հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ 2016-2017 ուսումնական տարվա շրջանավարտներին հանձնվել են էլեկտրոնային գրքերի շտեմարաններ։ Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանեսյանը վստահեցնում է, որ այս նախաձեռնությունը կաջակցի երիտասարդ սպաներին ոչ միայն ծառայողական խնդիրները կատարելիս, այլև կօգնի մշտապես կատարելագործելու եւ հարստացնելու ինտելեկտը։ Իմ անձնական փորձից շատ լավ գիտեմ, որ սպան շատ ժամանակ ֆիզիկապես տեղ ու հնարավորություն չունի իր ազատ ժամանակը գիրք հետը տանելու։ Լավ հիշում եմ, որ եթե 10 օրով գնում էիր դաշտային ել, կապա չէիր կարող մի 10 գիրք հետը տանեիր։ Հիմա հնարավորություն կա այսպես փոքրիկ Kindle-ի մեջ տեղավորել մի քանի 100 գրքեր, ընդհանրապես 2000 գիրք։ Այս պահին շուրջ 400 արդեն եւ մինչեւ 1000 օրինակ պիտի տան փոխանցեն մեզ իրենց պատյաններով, լիցքավորիչներով եւ այլն, հնարավորություն ունեցանք այս շրջանավարտների ես առաջի փոլին բոլորին նվիրենք նման սարքեր, ասես սիրուն գրառում են կատարել հայրենիքի պաշտպանին, հայկական բարեգործական ընդհանուր միությունը։ Զինվորական մասնագիտական գրականությունից մինչև ռազմարվեստի պատմություն ու գեղարվեստական գրականություն, մասնագիտական գրականությունն ու ազատ ընթերցանության համար նախընտրելի գրքերը այլևս կարիք չի լինի զորամասից զորավարժարան ու մարտական հենակետեր հասցնելու։ Պետք եկած փաստաթղթերն ու մասնագիտական գրականությունը ցանկացած ժամանակ ու ցանկացած վայրում ձեռքի տակ կլինեն։ Օրինակ, զինվորական ծառայության անվտանգության ապահովման ուղեցույց, որը որ պաշտպանության նախարարության համապատասխան կառույցները մասնագիտորեն պատրաստել են։ Շատ հաճելի է, որ կարող ենք ձեռքի տալ ունենալ մշտապես ունենալ գրականություն, որը կարող ենք ընթերցել։ Աստվածաշունչ, 33 ռազմավարություն, ֆինանսական ճգնաժամ, Տորկանգեղ, Վայնայի միր, Բելոյա գվարդիա։ Որոշ չափով ծանոթացել եմ էլեկտրոնային գրքի բովանդակությանը, կան շատ դասական, գեղարվեստական գրքեր, ամենակարևորը շատ ռազմական գրքեր կան։ Սպային եւ ուսուցանելու իր ենթականներին եւ սեփական, ասենք, հրամանատարական պատասխան համար, իր քննությունները հանձնելու համար գրականությունը ձեռքի տակ բացեց, կարդաց, քննությունը հանձնեց։
Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Վազգեն Յակուբյանը վստահ է, որ մեր բանակը հզոր է միայն բանի մաց ու գրագետ սպաներով։ Մենք վստահ ենք, որ մեր բանակի որակով մենք շատ մրցունակ կգնանք, լալ եւ մեր ապահովությունը եւ մեր անվտանգությունը ապահովել։ Այս որակի բարձրացման գորիզին մեջը ուրեմն մեր զինվորն է եւ մեր սպանը։ Պարոն Յակուբյանը, շնորհավորելով շրջանավարտներին, ռազմակրթական հաստատությունն ավարտելու կապակցությամբ հույս հայտնեց, որ այս նախաձեռնությամբ ընթերցանությունը կդառնա մեր սպաների ազատ ժամանցի կարևոր մասը։ Նաիրա Համբարձումյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Խաղաղ, բարի ծառայություն, երբեք թող ինչ-որ ռազմական իրավիճակներ չստացվի մեր սահմաններում, եթե Աստված չանի, Աստված հեռու տանի, լինի ինչ-որ այդպիսի հարց, միայն հաղթանակով։ Դե ինչ, եւս մեկ անգամ շնորհավորում ենք մեր շրջանավարտերին, մաղթում բարի երթ ու պատվաբեր ծառայություն։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին։ Իսկ թողարկումն ավարտում ենք երգի պրեմիերայով, որը տեղի ունեցավ 3 շրջանավարտերին նվիրված տոնական համերգի ընթացքում դետք խմբի կատարմամբ, որի տղաները ժամկետային զին ծառայողներ են ու առաջնագծից մայրաքաղաք էին եկել հատուկ առիթով սպաներին շնորհավորելու համար։ Մնացեք խաղաղությամբ եւ մինչև նոր հանդիպում։ Sasu.